Մոլուկեպես գիտեք բոլորը ճարտարապետ Լևոն Վարդանյան։ Ուրեմն խոսում եք, այսպես ասած, 14 թվականին։ Այս հուշարձանների պատմությունը սկսվում է 75 թվականին։ 75 թվականից մինչև այսօր քաղաքն ունեցել է իր զարգացումները, հուշարձանների, այսպես ասեմ, ջնջումը, ուղղակի քանդումը, եւ հիմնական պրոցեսի արդյունքը գնացել է խորհրդային տարիներին, ոչ թե հիմա, այս մեկ ակցենտ անցած որ 2000 թվականին, ոչ թե հիմնական ոչացումը հին Երևանի կենտրոնի եղել է խորհրդային տարիներին, բայց դա չի նշանակում, որ որոշ մասնակիցներ արդեն էպոսագետներ, հուշարձանագետներ եւ այլն ցանկանում են այդ մեղադրանքը վերագրել նույնիսկ Ալեքսանդր Սամանյանին, որտեղ հենց այս ֆորմատն է ցույց տալի, որ մենք չենք կարողանում ցիրողական մակարդակից վեր կանգնել, որտեղ այսօր հրավիրել եք, ես մասնագետ եմ, ճարտարապետ եկել եմ եւ չեմ հասկանում, այս շատ լուրջ թեմա է գնում, ասենք 75 թվականից է հարցը ծանրում, դե ինչ որ ներկայացնում են ոչ մասնագետ ընկերները, իրենց քարտիկային, դուք էլ շեշտում եք, որ ես չեմ հասկանում, միջազգայինը ավելի այսպես առաջնային է, քան տեղական օրենսդրությունը։ Սիրուն է, սա հերսալուշ քաղաքաշինական մասնագիտական ճարտարապետական խնդիր է։ Այս լուրջ մասնագիտական ճարտարապետական խնդիրը հիմնական ցավը նրանից է, որ ասենք 75 թվականից մինչև այսօր, ես շեշտում եմ, մինչև այսօր հիմնական մեր պայքարը գնացել է իմ կոլեգաների հետ։ Որտեղ 75 թվականից մինչև այսօր իմ կոլեգաները ճարտարապետների գերակշիռ մասը գտնում է, որ այդ սև շենքերը պակագծերում հա մշակութային շրջ և արժեքներին ներկայացնում, որ գավառային ճարտարապետություն են, հիմնական պայքարը գնացել է նրանց հետ։ Իսկ երևանցիների համար ընդհանրապես այդ ձեռքով կնստածը ներկայացիչը ուժած կողմի, այսպես է, բնակելի շենքերը, երբ որ մենք չափագրում ենք, այդ բոլորը պետք է նայել իր կոնտեքստի մեջ, այդ բոլոր բնակելի շենքերը, հին հուշարձան շենք ասածները, բոլոր տերերին, երբ որ եկավ խորհրդային տարիները, բոլորին վռնդեցին, լավագույն դեպքում, եթե հանդիպում էին նրանց ժառաններին, ապրում էին հետ իրենց սեփական տների ցախանոցներում, բակերում, այսինքն եկել էին բոլշևիկները, կարմիր իրենց գլխարկներով, եւ կուսակցական գործիչներով, այդ բնակելի տներում ապրելը, դա նրանց սեփականություն չէ, դա նրանց պապերի սարքածը չէ, այսինքն նրանց ճշնամական վերաբերմունքը այդ տների հանդեպ, իրենց արյան մեջ նստած էր։ Երբ որ մենք մտնում էին օր էին հաշվում, որ բոլորը ասում էին, Բալա ջան, երբ պետք է քանդեք այս տները, մենք ստանանք մեր բնակարանները, այսինքն այդ հոգեբանական իրավիճակը Երևանում, սա Թիբլիսու, Սանկտ Պետերբուրգ չէ, երբևիցե, այսինքն երևանցի հասկացողություն, որ պայքարել է պատմամշակութային շերտի համար, այդ չի հասկացողություն չկա, ու մինչև այսօր չկա, այն ինչ որ կատարում է այսօր, այս Տերյան ենթարկ 11-ի հավիտյանների եկամտաբեր տան համար ու պայքարն են տանում են իրավաբանները, որ հազար անգամ ասի, որ դա աֆրիկյանների ակումբ չի, եթե դուք ինքներդ պայքարում եք, գոնե պատմությունը մի խեղեք, որտեղ ժամանակին կոմունիստների ժամանակ, երբ որ պայքարում ենք այդ շենքի համար, փորձում էին արժեքազրկել, ասում էին, որ նկատումը եղել, հիմա էլ հակառակը, բնակելի տուներ է մայրանց համար ականջներին լսելի չի հասարակության, ասում են աֆրիկյանների ակումբ։ Այդ շենքը կոնկրետ ունի պատմություն, ով զբաղվում է բարելինի պահի պատմությունը, սպեր անելով հնարավոր չի գործը առաջ տանել։ Այն վերաբերում է քաղաքաշինությանը եւ այն ինչ որ այստեղ մտքեր են արտահայտում հիշային պողոտաբան, եկեք ես չեմ անձնավորում, ես նայում եմ նյութին մասնագիտական առումով, եւ հիշային պողոտան, եւ Տերյան փողոցը, որը չեն հասկանում, ասում են հնարավոր չէ 4 մետրով, ուրեմն սկսած Թամանյանի 24 թվականի գլխավոր հատակագծից միջև 2005 թվականի վերջի կառավարության կողմից հաստատված Երևանի գլխավոր հատակագիծը, երբ Տերյան փողոցն է բացվել, որտեղ աֆրիկյանների տունը գտնվում է կառուցապատման կարմիր գծի 4 մետր երթևեկելի մասում, եթե դուք չեք ընկալում դա, այդ ուրիշ խնդրեմ է, ես այստեղ կուրսեր չեմ անցկացնում, եւ հիշային փողոցան, բոլոր գլխավոր հատակագծերով սկսած Թամանյանի ձեռքով է հիշային փողոցը, թե ինչպես են բարվել, ու հիշային կողոտայի տարածքում ենք թվերը դատախարության, այն անգամ մենք միասին ազգույս ենք, բայց ես ասի, այդ թվերը իրողության հետ չեն բռնում, հիշային կողոտայի ժամանակ, ինձ համար դա քիչ է եղարկում, ու թեքս անգի գիտեմ այդ հուշարձանները մեկը մեկի ու թվերին չեն անգստացնում, հիշային կողոտայի կառուցապատման ժամանակ հիմնական ուժել է Պուշկինի փողոցի վրայի կառուցապատումը, հիմնական ուժած Պուշկինի վրայի կառուցապատումը, և Թումանյանի վրա մի շենք կար, որ այսօր արդեն Սոլոմոնյանի կոնյակի գործարանն է, այսպես ասած, որ հանրապետական շենքն է տեղափոխվել։ Հիմա այս իրավիճակում ինչ որ կատարվում է, այսինքն
Երբ որ 2005 թվականին ներկայացրել եմ հին Երևան ծրագիրը, բոլոր իհարկե փորձում են լրատվամիջոցներով, այսպես ասած օպոզիցիոն կողմը, խեղի, հա, ներկայացնի, որ Վարդանյան Լևոնը ուշադրանները քանդե տեղափոխել, ուրեմն ես ներկայացրել եմ, երբ որ շենքերի մի մաս ապա մոնտաժված էր, 2004-ին դուրս եկավ այդ տեղափոխվող ուշադրանների ցուցակը, եւ ես հասկացա, երբ որ ին կոլեգաները լռում են, ու Անդար Թամանյանին դրոշակ սարկած ասում են, գլխավոր փողոտան պետք է բացվի, հա, այն ինչ որ քաղաքի գլխավոր հատակագծում կա, ոչ մեկը չի ասում, որտեղ վերանում են եւս 14 ուշադրան։ Շատ լավ գիտեք, Աբովյան փողոցի վրա սկսած Տեր Ավետիքյանները, ջրերի խանութ, այսպես ասեմ, Սիրտլազա, Արամի 9, Արամի 5, 7, այն կողմից է Բյուզանդի 2, 4 եւ այլն։ Այսինքն, ես երբ որ նախագիծ առաջարկեցի, խոսքս վերաբերում էր, որ այդ ապամոնտաժված շենքերը ինստինքային կային, դարձնային այդ գույցում ունեցող ուշադրանների, եւ վերջի վերջում մենք ունենային մեկ թաղամաս, անդրադառնալ միջավայրի մասին են խոսում, ու զարմանալի է, որ երբ որ Եկին Գասպարյանը օրինակ է վերում Շահումյանը, օրինակ են վերում, որ մենք զբաղված ենք։ Չէ, դուք ոչ մեկը զբաղված չեք։ Ուղղակի ձեր պատվերը, ես պարզ եմ ասում, Շահումյանի դուք պատվերը, որ բաց է, այդ խայտառակ ամենամեծ փաստն է, որտեղ շուկայի դեպքից հետո անմիջապես։ Այսինքն ամբողջ հանրության ուշադրությունը շեղեցին Մաշտոցի կուրակի վրա, որ այսօր դրոշակով ասում են քաղաքացիական հասարակություն չգիտեմ պայքարել։ Չէ, ուղղակի շուկայի ծրագիր կա, շեղվեց Մաշտոցի կուրակի վրա, որ լուրջ խնդիր չէր, հա, միակ մեզ պատրոն սարկվեց, այդ առանքում շուկան այլանդակվեց, իսկ շուկան այս բոլոր թվարկած կառույցների մեջ ամենաունիկալն էր, որտեղ տիպոլոգիայի առումով շատ քիչ ազգեր ունեն, որ ունեն շուկայի ճարտարապետության այդպիսի նմուշ։ Շուկայից հետո շատ սուս ու փուս, հա, անցան Շահումյանի հրապարակին, իսկ նա բանկային ամբողջ պատմական շրջան էր, նախասովետական շրջանից մինչև Ունիազանի գյուղ բանկի, հա, խորհրդային շրջան ու պատվիրատուն էլ ինքը լինելով բանկ, հա, այդ ամբողջ պատմությունը հասցրեց զերոյի, ամբողջը քանդվեց, մեկ մասնագետ, մեկ ակտիվիստ, ես չեմ տեսել, ես տեսել եմ իհարկե մեր հայտին, որ կանգնած ինտերվյու տալի, ասում է, փայլուն օրինակ է հուշարձանները պահելու եւ այն, այդ ինտերվյուն էլ եմ լսել։